հայկական վերջին հողակտոր, ամեն մի արձում իմ մեկ պատասխան, քննարկենք տարբեր արձեր, որոնք վերաբերում են դրան։ Առաջինը մոտ օրերը սկսվել է դասադուլ ուսանողների մեջ, որոնք պահանջում են բանակում ծառայության կարգը փոխել։ Եվ այսօր 7-րդ օրը ուսանողներից շատ ոստիկաններ է հավաքվել, որոնք ճնշում և բռնի ուժով ուսանողներին թելադրում են իրենց կամքը։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է մենք մեր ապագայի խելացի մասային ոչնչացնում ենք Նարիմանյան ոստիկանների միջոցով։ Բայց անցնենք առաջ։ Ուսանող, որտեղ էին ուսանողները, երբ ապրիլյան քարոյա պատերազմի ժամանակ իրենց հասակակիցներ 104 հերոս զինվորներ մահացան և 200-ից ավելի հաշմանդամներ, թե այդ ժամանակ ուսանողները ունեին տարեկետում և փախչելու հնարավորություն ունեին, և այսօր կպան իրենց շահերին, դրա համար ուսանողները դուրս եկան պայքարի Նարիմանովյան բանդայի դեմ։ Այսինքն Հայաստանում չկա նաև ուսանողություն։ Որտեղ էին այդ նույն ուսանողները, երբ Սասնա ծառերը գոչում էին «Միացեք մեզ»։ Որտեղ էին Սասնա ծառերը, երբ Սամվել Բաբայանը եկավ Հայաստան 16 թվականի ապրիլից հետո հայտարարեց, որ հայ ժողովուրդ մեր գլխին երկաթե վառած կարկուտ է թափվելու, Ադրբեջանը այդքան զինամթերք ունի, և մենք ոչինչ չենք գնում, այսինքն Նարիմանովյան բանդան ոչինչ չի ձեռնարկում, այլ ընդհակառակը օգնում է ադրբեջանցիներին խլել վերջին հողակտորը։ Այդ ժամանակ ուսանողները որտեղ էին, այդ ուսանողները սովորելու և որտեղ էին այդ ուսանողները ապրելու և ինչի համար էին սովորելու այդ ուսանողները։ Բայց այսօր կպան իրենց շահերին, նրանք դուրս եկան։ Եթե ինչ-որ մի շուկայի մարդկանց կպչում են, նրանք են դուրս գալիս միայն, ուսանողներին են կպչում ուսանողները, երկրի սիրահարներին միայն երկրի սիրահարները։ Այսինքն Հայաստանում կա միայն անձնական շահ, ժողովուրդը, որը հանդիսանում է ուսանողությունը, ուսանողությունը պետք է հանդիսանա մեր ապագան և ամենից բարձր մասան հայ ժողովրդի, ուսանողությունը քնած էր մինչ այդ։ Թե ուսանողներին այդ ամենը չեր վերաբերվում, երբ Սերժիկ Նարիմանովը 7 կիլոգրամ ուրան էր վաճառում Ադրբեջանին, իսկ Սամվել Բաբայանին իգլայի համար նստեցրեցին, և 7 տարի դատախազը դրա համար պահանջել է 7 տարի սրոք Սամվել Բաբայանի համար, այդ ուսանողներուն հայ հերոսը չէր հետաքրքրում։ Եվ այսօր ոստիկանները ավելի շատ, հաստավիս հաստագլուխ ոստիկանները շրջապատել են այդ մի մատ ուսանողներին և ստիպում կատարել Նարիմանովյան հրամանը։ Ուսանողները գնացել են ազգային ժողով, իսկ այդ ազգային ժողովի 105 պոռնիկ անդամներին որևէ մի ուսանող, որը 18-ից բարձր է, նրան չի քվեարկել։ Որտեղ է այն իրական ընդդիմությունը, որին քվեարկել է ուսանողությունը։ Եթե իրական տվյալներով դիտարկենք, Հայաստանում կան մանուկներ, միջահասակ մարդիկ,
աշխատում են Ռուսաստաններում կամ հեռացել են Հայաստանից շատ քիչ մասը, ուսանողներ և ծերեր, պլյուս դրան ոստիկաններ և Նարիմանովյան աշխատակիցներ։ Այսինքն ուսանողները հենց իրենք են ընտրել Նարիմանովյան այդ բանդային որպես ազգային ժողովի պատգամավորներ, այսօր գնում են իրենց ընտրածներից պահանջում և խնդրեմ արդյունքը։ Այսինքն եթե մեր ուսանողը, հայ ուսանողը, ինքը գիտակի չէ, ապա այդ երկիրը իրոք գնում է կործանման, դրա համար մենք կործնում ենք վերջին հողակտորը, քանի որ առաջին օրից մեր մոտավորապես 65-66 ֆիլմերի ընթացքում ոչ մի անգամ չենք շեշտել, բայց հետևել ենք ուսանողներին, թե ուսանողները ինչ կկատարեն։ Եթե դպրոցական բարձր դասարանների և ոչ ուսանող երիտասարդներին վերցնենք, ապա ուսանողությունը պետք է լինի նրանց շարժիչ ուժը, բայց ուսանողությունը քնած է էշի ականջում։ Արթնանում է ուսանողությունը այն ժամանակ, երբ որ կպան իրենց շահերին։ Ուրեմն մենք չունենք նաև ուսանողություն։ Ուսանողների մի մասը սովորում է տնտեսագիտական բուերում։ Եթե երկրի չունի տնտեսություն, տնտեսագիտություն սովորել է, ինչի համար է այդ ուսանողի համար, եվ որ հայկական դիպլոմով չի կարող այլ տեղ աշխատել։ Այդ ուսանողները չեն հասկանում, որ Հայաստանի տնտեսության մեծ մասը արդեն գողացվել է, Հայաստանը նման է անապատի, և ուսանողը ինչի համար է սովորում։ Ինչ օգուտ պետք է տա ուսանողը Հայաստանին, և որ Հայաստանում չկա արդյունաբերություն։ Հայաստանում և աշխարում ամենից մեծ ինստիտուտները, դրանք պետք է լինեն գիտական, որոնք գիտության նորություններ են ստեղծում, և պոլիտեխնիկական ինստիտուտները, իսկ հումանիտար այդ մնացածը ինչ օգուտ են տալու։ Օրինակ պատմական ինստիտուտները, այդ պատմական ինստիտուտներում սովորող ուսանողները Սովետական Միությունից հետո մինչ օրս որևէ մի իրական պատմություն բացահայտել են, թե ինչ է հայ ազգը կործանվում հատկապես վերջին մի քանի հարյուրամյակում կործնելով ամեն ինչ։ Ինչ նշանակություն ունի նրանց սովորելը, եթե նրանք բացի այդ փաստաթուղթը ստանալուց դիպլոմից ուրիշ ոչ մի լավ գործ չեն կատարել այդ պետության համար։ Որն է այստեղ ուսանողության դերը։ Վերցնենք ցանկացած բնագավառ, և նորից եմ կրկնում, Հայաստանում եթե չկա ոչ միայն ինստիտուտներ, տեխնիկումներ և ավելի ցածր հաստատություններ, որտեղ մասնագիտություններ են սովորում միջին կարողության ուսանողները, երիտասարդները, հետո վերցնենք բուհերը, ապա թվարկեք, խնդրեմ, Հայաստանում որ բուհի սովորողը ինչ է կատարել, կամ նրանք այսօրվա Հայաստանի պայմաններում այդ անապատում ինչ են կատարելու։ Եվ որ միայն Հայաստան, դա կարելի ասել Երևանը, իսկ մնացածը դրանք ամայի տարածություններ են, իսկ Երևանում ինչ է կատարվում, ինչի գործարան կա։ Ապրիլյան պատերազմից հետո, եվ որ Սերյան Օհանյանը գնում էր Հայաստանի զինվորական գործարանները, ապա զինվորական գործարաններում միայն հագուստ էին արտադրում, ուրիշ ոչինչ, զինվորականնի և նաև միլիցեքի համար։ Սրանք ոստիկան չեն, սրանք Նարիմանովյան միլիցաներներն են։ Այդքանը միայն, որ արդյունաբերության մասին է խոսքը, և որ ամեն օր ուսանողը չի հասկանում, եթե ուսանողը ուսանող է, ապա ուսանողը պետք է հասկանա նաև կրոնը, ինչ է ամեն քայլափոխին
կառուցում եկեղեցի ոչ թե ուսումնագիտական հաստատություն։ Եվ ինչու են մեր հասակակիցները, այսինքն ուսանողների հասակակիցները, սամանին զովում, իսկ իրենք առոք-փառոք նստած էին սովորում և այսօր միայն դուրս են եկել իրեն ճղճի մեկ տարին փրկելու համար, որպեսզի 3 տարի չծառայեն։ Դա է մեր ուսանողությունը, դա է հայ ազգի հայելին, դա է հայ ազգի ապագան։ Ուսանողներին 26 տարիների ընթացքում Լևոնը, Ռոբիկը և Նարիմանովը նրանք դարձրեցին ուսանողներին Նարիմանովյան լուր ստրուկներ։ Եթե ուսանողը չի հասկացել, որ այսօր Հայաստանի ղեկին ոչ թե այս տականքն է նստած, այլ ղեկավարվում է սրա և Վազգեն Մանուկյանի կողմից, և պատահական չէ, որ զինվորական նախարարը Օհանյանը փոխարինվեց, այս բանակում ոչ ծառայած և զինվորականությունից ընդհանրապես չհասկացող փնթի և վախկոտ լակոտով, ապա ուսանողները այդ ժամանակ պետք է ոտի կանգնեին 16 թվականին և Նարիմանովին գահից գցեին, իսկ եթե ուսանողները դրան չեն գնացել, այսօր Նարիմանովյան այս տրուկա 1000 դրամներ է հավաքում, ուսանողներին է բանակ ուղարկում, վաղը ոչ միայն ուսանողներին, աղջիկներին բանակ կուղարկի, և ծառայությունը արդեն կսարքեն 16-ից մինչև ծմա, որպեսի բոլորը լինեն ահ ու սարսափի մեջ, եթե հանկարծ որևէ մեկը գլուխ բարձրացնի ուղարկեն սահման թիրախ ադրբեջանցիների համար։ Ահա ճշմարտությունը։ Իսկ այսօր այդ նույն ուսանողներին այս թուրքա-ռուս նախարարի միջոցով ճնշում են և ուսանողներին ուղարկում իրենց տեղը։ Ուսանող, դու պետք է մայթով քայլես, որտեղով թույլ կտանք այդ կատարես, դու այս երկրի տերը չես, դու այս երկրի ստրուկն ես։ Եվ ուսանողները չհասկացան, որ Հայաստանի ազգային անվտանգությունը կասկածի տակ է դրված։ Ինչ են նրանք այդ երկրում սովորում և ինչ են սովորում, եթե իրենց ազգը վտանգի տակ է, վտանգի տակ է այս բանդայի օգնությամբ։ Ինչ է ուսանողության նպատակը? Վերջացնել տվյալ բուհը, չգնալ բանակ, փախչել, խուսափել բանակից և փրկել սեփական քամակը, դա է ուսանողության նպատակը։ Եթե ուսանողը ավարտում է և իր հանրօգուտ աշխատանքով երկրի ծախմանը չի մասնակցում, ինչ է պետք այդպիսի ուսանողը, ում է պետք այդպիսի ուսանողը, թե պապամամաները տարբեր երկրներում, արդ երկրում սովորելով փող են ուղարկում, փրկելով իրենց լակոտի հետևը բանակ չգնալուց և մի փոքր փաստաթուղթ ունենալուց իբր խելացի երևը։ Դա է ճշմարտությունը, սիրելի հայրենակիցներ և երիտասարդներ, որ հասկանաք, որ դուք ուսանող չեք, դուք ոչինչ էլ չեք ուսանում, դուք միայն Նարիմանովյան ստրուկներ եք։ Մեզնից 4 հոգի այս օրերին գտնվում են Հայաստանում և տարբեր ուսանողներ, երիտասարդներ, մարդկանց հետ խոսելուց եկել են այն եզրակացության, որ Հայաստանում իրոք տիրում է ստրկատիրական հասարակարգ և ստրուկները համակերպվել են իրեն ճակատագրին, միայն երբ որ ստրկության շղթաները ավելանում են, այդ դեպքում համապատասխան մասսաները դուրս են գալիս ոչ թե պայքարելու իրենց ազատության համար, այլ բողոքելու, որ պայմանները խախտվել է տեր ստրուկ։ Մարդ արարածը երկիր մոլորակում,
Մարտարարածը ստեղծվել է պլազմայից, որը առաջացել է լուսին երկիր ռմբակոծությունից 3 միլիոն տարի առաջ, հող, ջուր և էներգիա միացությունից, բժտամ։ Բոլոր կենդանի էակների մեջ ծնվել են և խելացիներ և հիմարներ, որը մինչ օրս կա է կադրը ապացույցը։ Ոչ մի էվոլյուցիա էլ չկա, դա միայն բառ է։ Սեպագիրը նրա համար է արվել, որպեսի մարդ արարածը իմանա ճշմարիտ պատմությունը։ Ամեն ինչ մինչ օրս ավերում են Անգլիայի հրամանով, նույնիսկ արդեն խոսող քարերը պատմական։ Քննարկենք այդ ամենը, երբ որ մենք շեշտում ենք էթնիկ հող հասկացողությունը, էթնիկ հողը դա այն է, որոնք աստվածաշնչից այն կողմ հասկանում են գիտությունը և իրենց գլուխները չեն լսել աստվածաշնչ կոչվող սև մագիա աղբով, ապա մարդ արարածը և բոլոր կենդանի էակներն ու բուսականությունը առաջացել է ինչ-որ կերպ, և այդ ինչ-որ կերպը տեղի ունեցել 3 միլիոն տարի առաջ, երբ որ արեգակնային համակարգությունը մեր ծիլկաթին համաստեղ գալակտիկայում հյուսիսային կիսագնդի բարձրագույն իր կետն է անցել և այնտեղից շրջվել, որպիսի կատարի ընթացք սինուսոիդալ դեպի հարավային կիսագունդը։ Միայն այդ ժամանակ կարող էր տեղի ունենալ մոլորակների և արեգակի տեղաշարժ և անկանոն շարժում, և հենց դրա արդյունքում է առաջացել մարդ արարածը լուսին երկիր ռմբակոծության ժամանակ, քանի որ լուսինի և երկիրը իրենք հանդիսանում են կոնդենսատորներ, առասկների տատանման և համապատասխան հեռավորության վրա կրակելով, այդ ժամանակ առաջացել է մարդ արարածը, դա ունենք ավելի վաղ ֆիլմերում, և մարդ արարածի ոսկորային համակարգը ստեղծվել է մթնոլորտի վերին շերտերում, նույնը բոլոր կենդանիների, և եթե բույսերի կամ կենդանիներին դիտարկեք կամ մարդու գլխի հետևի մասը, մազերը խուզելուց հետո կտեսնեք, որ այդտեղ կարծես ուղեղը փակվել է։ Եվ այդ միջոցով ստեղծվել է մարդ արարածը երկիր մոլորակում։ Եվ մենք հայերս, հայկական ցեղախմբերը ստեղծվել են Արարատ լեռան շրջակայքում։ Մենք հայկական ցեղերի վաղեմության 50-100 հազար տարի առաջվա խառնորդներ ենք, դրա համար հայը ազգ է։ Ազգ են անգլիացիք, ֆրանսիացիք, գերմանացիք, շվեդները և աշխարում շատ քիչ ժողովուրդներ, ճապոնացիք, չինացիք, ընկացիք և այլն, իսկ մյուսները դրանք ցեղեր են, քանի որ դրանք միաձուլվել են վերջին 2-3 հազարամյակի ընթացքում տարբեր ցեղերից, ինչպես նաև հայկական ցեղախմբերից։ Դրա համար հայ ազգ կոչվածը պետք է պահպանի իր վեհությունը և իր էթնիկ հողի արժանապատվությունը։ Մինչև սեպագրերին անցնելը, խոսենք նաև ժտամի երկրորդ կետի մասին, բոլոր կենդանի էակների մեջ ծնվել են և խելացիներ և հիմարներ։ Այո, ծնվել են և խելացիներ և հիմարներ, բացարձակ խելացիներ և բացարձակ հիմարներ նույնպես։ Եթե այսօր դիտարկենք Հայաստանի ղեկավարությունը, ապա այնտեղ 96%-ից ավելին բացարձակ հիմարներ են, բացարձակ հիմարներ և հոշոտողներ։ Դրա համար հայկական ցեղախմբերը, ապրելով առանձին թագավորություններ ունենալով երկիր մոլորակի տարածություններում, նրանք չեն միավորվել և ոչնչացել են իրենց մեջ ծնված այդ խայտառակությունը, որը այսօր Հայաստանի ղեկավարությունն է։ Իսկ մենք հայերս վերջին 200 տարում դրանց փառաբանելով, փոխելով հայի գենի իմաստը,
կորցնում ենք մեր հայրենիքի վերջին հողակտորները։ Եթե դուք ասեք, որ մարդը էվոլյուցիայի ենթարկվել, ապա ինչի՞ չի Մանուել Գրիգորյանը կամ Սերժ Նարիմանովը էվոլյուցիայի ենթարկվել, նույն անասուններն են կամակատարները և առանց խելքի։ Դրա համար դիտարկեք ձեր շրջապատի մարդ արարածներին, կհասկանա, որ ոչ մի էվոլյուցիա էլ տեղի չի ունեցել։ Սեպագիր և հայկական այբուբեն։ Հայկական այբուբենը եղել է Մաշտոցից շատ հազարամյակներ առաջ։ Ինչ է ստեղծել նաև սեպագիրը։ Երբ որ անգլիացիք դուրս եկան իրենց կղզյակից և հայերից գողանալով աշխարը տիրելու և հակառակ ուղղությամբ տանելու, հայերը աշխարի ցեղախմբերին սովորեցնում էին տարբեր արեստներ, որպեսի կարողանան գոյատևել գյուղատնտեսություն և այլն, իսկ անգլիացիք ընդհակառակը ստեղծում էին պատերազմներ, միշտ ցեղային ոչնչացնելով և դրանով հանդերձ, որպեսի իրենք ամբողջ աշխարը տիրեն։ Դրա համար այդ ժամանակները արդեն հայերը բացի այն, որ ունեին տարբեր պատմություններ, գիտական և այլն, փաստաթղթեր և գրքեր, ստեղծեցին նաև սեպագիր գրությունները, նրա համար, քանի որ սեպագիր գրությունները, եթե նույնիսկ գրեին հայկական տառերով, այդ դա ավելի շուտ կմաքրվեր քարի վրայից, այսինքն եթե վերցնենք 50,000 տարի քարի վրա հայկական տառեր գրենք և սեպագիր գրենք, ապա կտեսնենք, որ 50,000 տարի հետո հայկական տառերը ճճում են և հնարավոր չի լինի կարդալ, իսկ սեպագիրը մի կերպ կարելի է դեռ կարդալ։ Դրա համար ստեղծվեց այդ միջոցը, սեպագիրը, որպեսի եթե հարձակումների ժամանակ պատմությունը ամեն ինչ վերացնեն մագաղատները և այլն, ապա խոսող քարերը դժվար է վերացնել։ Դրա համար ավելի շատ աշխարում կան խոսող քարեր, քանի որ անգլիացիք չեն կարողացել այդքան էլ ոչնչացնել խոսող քարերը, կան այլ պատմություններ։ Հայաստանի մասին պատմությունները մենք իմանում ենք Հունաստանից, Եգիպտոսից և այլն, քանի որ դրանք եղել են անգլիական այն գաղութները, որոնք պետք է 20-րդ, 21-րդ դարում կատարեին այն հրահանգները, թե իբր ինչը ինչպես է եղել և Քրիստոսից առաջ այս փիլիսոփան կամ այս հունական գրողը գրել է այսպիսի արտահայտություն։ Դրանք բոլորը կազմակերպված ամեն ինչ են, եթե դուք նայեք հին Հայաստանի քարտեզին, ապա բոլոր ազգերը ցեղախմբերը փորձում են ծովին մոտենալ, իսկ հայերը կարծես խուսափում են ծովից, հենց այդտեղ միայն կարելի է հասկանալ անգլիական դավադրությունը։ 21-րդ դարի սկզբին Իրաքը և Սիրիան ամբողջովին սկսվեց ավերվել, հուշարձանները և ամեն ինչ ավերում էին։ Ինչի համար, քանի որ այդ հուշարձանների մեծ մասը, դրանք ծասկադմփոցեր արված և դրանք բոլորը հայկական հուշարձաններ են և վրայից միայն կատարվել էր փոփոխություններ, ապա պետք էր այդ ամենը վերանար, որպեսի իրական պատմագետները չկարողանային գտնել իսկությունը, թե ով է սրանք կառուցել և ինչի համար։ Եթե վերցնենք օրինակի համար իգիլ և նման այլ բանդաներ, ապա այդ բանդաներին պետք էր ժողովրդին ոչնչացնել կամ ժողովրդին ստրկացնել, իրենց տիրապետությունը ունենալ։ Ինչ էին նրանք ախնա պատմական հուշարձանները ոչնչացնում և ինչ որ արժեքներ Ամերիկայի կամ Անգլիայի վրա իբր վաճառում։ Եթե ուզում եք իմանալ իրական պատմությունը և Հայաստանի և աշխարի, ապա այդ ամենը Լոնդոնի տակ գտնվող բոլոր այդ գաղտնարաններում է, իրական պատմությունը և կեղծ պատմությունը, որը ներկայացում է բոլոր ազգերին և ժողովուրդներին։ Հայկական ցեղեր և ազգ, խոսվեց դրա մասին, բայց նորից խոսենք։ Եթե մենք վերցնենք երկիր մոլորակը,
Եթե այս քարտեզը հնում 3 միլիոն տարի առաջ չէին հասկացել, ապա դրանից մի 10-20 հազար տարի հետո մարդ արարածը պետք է տեղաշարժվեր, նույն կետում չէր կարող մնալ։ Եվ այս միացումներով, այս փոքրիկ միացումներով նա պետք է անպայման լինել և Ամերիկա մայր ցամաքում, և Ավստրալիայում, և Եվրոպացի կամ հայերը, և Աֆրիկայում, և ամենուր։ Դա հայերը շատ վաղուց հասկացել են։ Անգլիացիք, քանի որ հայերը գտնվում էին երկիր մոլորակի խաչմերուկում, խաչմերուկը դա Տիգրան Մեծի այդ տարածությունները չէ, որը մինչ օրս նշվում է խաչմերուկը, դա լրիվ Կովկասյան լեռնաշղթան, մինչև Թուրքիա գտնվող այդ ամենը, Աֆրիկյան վերին հանրապետությունը, Արայի թերակղզին և մինչև Կիրգիստան, որովհետև դրանց հետո Հիմալայներն են, և եթե այս կողմից եվրոպացիք շարժվեին այս երկրները, նրանք պետք է այդ ժամանակ անտառներով և ճահիճներով կտրեին, ասնեին այդ ճանապարհը, իսկ այս մասով մատչել էր Մետաքսի ճանապարհը և այլն, որը հայերի ստեղծածն է, քանի որ հայերն են ավելի շուտ գնացել Չինաստան և Հնդկաստան, և հայերը ունեն նաև խաչասերում չինացիների, ինկացիների մեջ, դա ապացուցված է նաև անգլիացիք, դա իրենց վիզը վերցրեցին, որ իրոք հայերն են այդ ամենը կատարել, դրա համար աշխարհի խաչմերուկում ենք, մենք գտնվել խաչմերուկը այսքանն է, այս ամենն է, դա եղել է հայկական, և անգլիացիների ցանկությամբ մենք կորցրել ենք ամեն ինչ, այսօր կորցնում ենք վերջին փոքրիկ հողակտորը մեր, և հայկական ցեղերից ստեղծված ազգը դա մոտավորապես 10-15 հազար տարի առաջ արդեն, երբ որ մեկ ազգի անունից էին ելույթը ունենում, այդ ժամանակ կատարվեց սխալ, երբ որ ազգի տականքներին և ոչ պիտանիներին չէին ոչնչացնում, մինչև այդ ոչնչացել են, դրա համար հայը կարողացել է աշխարհի խաչմերուկը 3 միլիոն տարի պահել իր ձեռքում, և միայն վերջին 10-15 հազար տարիների ընթացքում կորցնելով կամաց-կամաց ամեն ինչ։ Եթե դուք դիտարկեք, և մեր մասնագետներից մի քանիսը վերցել են նաև հողի ստորգետնյա ջրի և մարդկանց անալիզները, ապա կտեսնեք, որ այդ ամենը ճշմարտություն է, մենք այս ամենի մասին բարձրաձայն աշխարհին չենք հայտարարում։ Կհայտարարվի, և որ կլինի դրա անհրաժեշտությունը։ ՀՇ և ՀԿԿ այսօր ուսանողները դուրս է եկել ցույցի, և այս ոչ հայ բանդան նաև ուսանողներին է դնում իրենց տեղը։ Այսինքն Հայաստանում նախ արդյունաբերությունը, հետո արտագաղթը, հետո արտագաղթած ժողովրդի մի մասը իրենց զավակներին ուղարկում էր Հայաստան գիտական կրթություն ստանալ, վերջին էտապում նաև գիտությունը խեղտելով, հայ այդ երիտասարդներին ստիպելով գնալ սաման, որպիսի արտասամանից գումարներ այլև չգան բուհերի համար, և բոլորին անապաղ տանեն սաման թիրախ սարքելու թուրքերի համար, այդպիսով նաև հայ երիտասարդությանը ոչնչացնել։ Եթե մենք չունենանք սերմնացաններ և առողջ սերմնացաններ, ազգը գնում է կործանման, առանց այդ էլ Հայաստանը նման է անապատի, և առանց այդ էլ մենք գնում ենք կործանման։ Նարիմանովը որտեղից է ստանում իր հրամանները, և ինչի Ժիրայրին փակեց, բոլորը գիտեք Ժիրայրի առած բացահայտության համար, որ 800 հեկտարը վաճառվել էր։ Միայն Սեյրան Օհանյանը հանվեց իր գործից, մնացածը մնացին և
ավելի խրախուսվեցին, ավելի մեծ թալան են բանակում իրագործում, պատճառը նաև, որ հային բանակ, հային պաշտպանություն պետք չէ։ Նրանք կազմակերպում են Նարիմանովյան բանդան, հայի սպանդը և վերջին պահին ինքնաթիռներով, որպիսի հեռանան Հայաստանից, Հայաստանից տանելով միլիարդները։ Ինչու են հրեաները Արմենիա ու Հյուրանոցի ամենաթանկ համարներում մնում և որտեղից են Նարիմանովը և Լևոն Տեր-Պետրոսյանը ստանում իրենց ինֆորմացիան։ Հրեաները ստանալով Նատանյախուն Անգլիայից և հենց Հանրապետության կենտրոնից այս սրիկան ստանալով հրամանները կատարում է Հայաստանի ոչնչացումը, քանի որ ինքը ազգության հրեա է, ինչպես նաև ազգության հրեա Ռոբերտ Քոչարյանը և մի շարք, որոնց շեշտվել է հայ անուն ազգանուն ունեցող լրտես ջհուդ գործակալներ։ Ահա թե որտեղից է կատարում, ոչ թե Մոսկվայից է կատարում, այլև Հանրապետության հենց կենտրոնից է կատարվում Հայաստանի ոչնչացումը։ Պետք է դա հասկանալ և ուսանողները և խելացի իրական հայերը, թե որտեղից է կատարվում և հրահանգը քանի ճանապարհներով է գալիս։ Եթե մենք վերցնենք Մոսկվայից է գալիս, մոսկովյան ճյուղը, որը նույնպես ենթարկվում է Անգլիային, եթե միայն հիշեք Բրեժնևի ժամանակ Թետչերի արած հայտարարությունը, պարոն Բրեժնև մեզ պետք է 60 միլիոն, 30-ից 60 միլիոն սովետական բնակչություն, որպեսի մեզ մատակարարեն Մենդելևի Ահուսյակի նյութերը և վառելիքը։ Ապա կտեսնենք, որ Պուտինը, որը հանդիսանում է ազգությամբ նույնպես ջհուդ, ինչպես այս տականքը, նա նույնպես կատարում է Ռուսաստանի ոչնչացումը և միևնույն ժամանակ Հայաստանի ոչնչացման որոշ նախագծեր կատարվում է Ռուսաստանի օգնությամբ։ Բայց հիմնականում Հայաստանի ոչնչացումը կատարվում է հրահանգները Անգլիայից, որը գալիս է Նատանյախուին, Նատանյախուի միջոցով գալիս է այս Հյուրանոցը, որտեղ այստեղի հրեաները հրահանգներ տալով Նարիմանովին և Նարիմանովյան բանդայի հրեա անդամներին կատարում են Հայաստանի վերջնական կործանումը, սիրելի հայեր։ Նաև հարց է եղել, եթե Նյուտոնի ձգողականությունը սխալ է, ապա ինչպես կբացատրեք մակընթացությունները և տեղատվությունները, և մեր բարեկամը ներկայացրեց նաև դրա բացադրությունը։ Մակընթացությունը տեղատվությունները, եթե դուք գրեք ինտերնետում մակընթացություն որևէ մի օրինակի համար նավահանգստում կամ աշխարի բոլոր նավահանգստները դիտարկեք, ապա կտեսնեք, որ նա պարբերաբար կրկնվում է տարվա բոլոր եղանակներին և նույն հաճախականության մակընթացություն տեղատվությունները տեղի ունենում։ Եթե մենք դա կապում ենք լուսնի և երկրի ձգողականության հետ, ապա դա հիմարություն է, քանի որ Նյուտոնի բանաձևը հիմարություն է։ Բայց երկիր լուսինը ոչ թե երկիրը պտտվում է իր առանցքի շուրջը, ապա պտտվում է երկիր լուսին այս խմբի, այս երկու անդամի որևէ մի կետում, որը նրանց իբր ծանրության կենտրոնների, բայց իրականում ծանրության կենտրոնների հարաբերությունն է, բայց դա ոչ թե նրանց իրական ծանրություններն են, որը սխալ է հաշված, քանի որ երկուսն են փուչ են, բայց դա թողնենք մի կողմ, այլ նրանց մասաների, արտադրյալների հակադարձ հարաբերությանը, այսինքն 80, եթե նրանց հեռավորությունը հավասար է այս 384-405 կիլոմետրի, ապա այս հեռավորությունը, որի շուրջը նրանք պտտվում են, պետք է լինի 81.3, քանի որ այդքան անգամ լուսինը թեթև է երկրագնդից, և այդ առանցքի շուրջը։
Բայց քանի որ լուսնի շարժումը նաև էլիպսական է երկրի շուրջը, ապա այս չափը պերիհելիում այդ ժամանակ ապիհելիում փոփոխվում է, և դրա համար այս առանցքը, որի շուրջը պտտվում են երկուսը, մի փոքր շեղումներ է տեղի ունենում, և այդ շեղումների պատճառն է, որ նույն նավահանգստում մենք ստանում ենք նույն հաճախականությամբ տեղատվություն և մակընթացություն. Պատճառը նաև, որ երկիր մոլորակը լինելով ջրից և կարծր նյութերից, ապա նրանց պտտման ժամանակ տեղի ունենում այդ երկու տարբեր իրավիճակների շեղում, և այդ շեղումը կատարվում է ավելի բացահայտ, փոփոխվելով այս առանցքների հեռավորությունը. Դրա համար նույն պորտում մենք ստանում ենք նույն հաճախականությամբ, նույն նավահանգստում տեղատվություն և մակընթացություն. Եվ դա միայն ոչ թե այս առանցքի շուրջը պտտվելը, այլև առանցքը, որի շուրջը նրանք պտտվում են, առանցքի շեղման չափի շնորհիվ է. Եվ միայն դա մեր բարեկամ Ֆրից Հելմանը, գերմանացի, որը կիսով չափ հայ է, կատարելով մակետի վրա ժտամի այս փորձը, լրիվ եկել է այն համոզման, որ միայն դա է պատճառը, պտտեցնելով, միայն այս մասը վերցնելով, քանի որ այս մասը արդեն պիտանի չէ դրա համար, տեղափոխելով առանցքը այդ պտույտի ընթացքում, լրիվ պտույտի ընթացքում, ստացել է այն արդյունքը, ինչը մենք ստանում ենք նավահանգստներում տեղատվություն և մակընթացություն. Պատճառը միայն դա է, այլ պատճառ չի կարող լինել և չկա ձգողականություն. Եվ նույնը, ինչ ենք մենք բոլորս ընկնում երկիր մոլորակի վրա, եթե չկա ձգողականություն, չենք թռչում, քանի որ երկիր մոլորակը հարթ գունդ չէ, եթե նա լիներ, ինչպես ռուսներն են ասում, շլիֆովկա եղած և պալերովկա եղած և իդեալական գունդ, և չունենար մտնոլորդ, ապա մենք մի քանի մետր թռչելուց հետո կպտտվեինք երկիր մոլորակի շուրջը։ Իսկ եթե կա ձգողականություն, ապա ինչու 100 կիլոմետր հեռավորության վրա արբանյակները կարողանում են մեկ օրում կատարել 16-17 պտույտ, իսկ երկիր մոլորակը միայն մեկ պտույտ։ Միայն դա բավական էր, որպեսզի հասկանային։ Եվ ինչեն նրանք պտտվում, նաև այս հարցն են տվել, այս առանցքի շուրջը, այս զույգը, երկիր լուսին խումբը, քանի որ նրանք գտնվում են երկրի տետե դաշտի շրջանակներում, սա միայն ովքեր զբաղվում են գիտությամբ, նրանց համար տրված հարցերի պատասխանն է։